3347 ընտրատեղամասը Կապս բնակավայրում է, այստեղ կան 498 գրանցված ընտրողներ, որոնցից 18:00-ի դրությամբ ընտրել է 249։ Նշենք, որ մարզի այլ բնակավայրերի հետ համեմատ այս ընտրատեղամասը բավականին մատչելի է, սակայն մինչ այս պահը դեռևս հաշմանդամություն ունեցող անձինք չեն եղել, որպեսզի գան և հենց այստեղ քվեարկեն։ Ակտիվությունը բավարար է, ոնց որ դե համայնքի բնակիչները ճիշտ է 498 ընտրող ունենք, բայց նաև շատերը կան, որ ասենք տեղում չեն։ Այս պահին 249 ընտրող ունենք։ Ընդհանուր առմամբ ամեն ինչ նորմալ է։ Մենք մեր գործառույթների մեջ ենք, մեր աշխատանքը լիարժեք կատարում ենք, ոչ մի միջադեպ չի գրանցվել։ Արտառոց դեպք չի գրանցվել։ Ինչ հարցեր են տալիս։ Մենք աշխատում ենք ընթացքում ամեն ինչին պարզաբանումները տալ, ենթադրենք քվեաթերթիկները տեղադրելու համար, չգիտեն, մեկ հատ կամ մի քանի հատ, մենք ամեն ինչը պարզաբանում ենք ու խնդիր չի առաջացել։ Գրանցամատյանում ունեք արձանագրություններ։ Ոչ մի արձանագրություն չունենք, որովհետև ոչ միջադեպ չի գրանցվել։ Այս ընտրատեղամասը կարծես թե նաև մատչելիության առումով մատչելի է բավականին մյուսների համեմատ։ Ինչով պայմանավորված նորակառույց շենք է։ Այո, նորակառույց է, նաև ունենք թեկահարթակ համապատասխան մարդկանց համար, բայց այս պահին այդպիսի ընտրող չենք էլ ունեցել։